Եռապլուրը, որ մեծացել է, հենց Նիկոլ Փաշինյանի շնորհքն է։ Իսկ ինքը իրավունք չունի եռապլուրը մտնելու։ Դրա համար մենք ընդեղ ենք եղել, մենք միշտ էլ ընդեղ ենք ելնելու, ինքը չի գալու ընդեղ ընդհանրապես։ Ինքը պատասխան է տալու այս ամեն ինչի համար։ Ըստ մեր 5 դուժասների համար ինքը պատասխան, իրանք պատասխան են տալու բոլորը։ Ու մենք հասնելու ենք դրան, մենք ստեղից ստեղ չենք գետալու, այնքան ենք գալու այդանք, որ իրանք հասկանան, որ այս ամեն ինչը տես չի արվում։ Հենց Իրանից է եղել, հենց Նիկոլ Փաշինյանն է տվել դրա հանգը, ինքը ուրիշ բան չէր էլ կարա տար, ինքը այդ երեխեքը, որ հիմա եռաբլուրում են, այդ դրա հանգն էլ է ինքը տվել, հենցա որ ինքը պատասխան է տալու, էլ ինքը էլ չի իմանում, ինքը մտածում է, գիտեք, այս ամեն ինչը սարավ, այս ծնողները չեն հավաքվում, չէ, չկա այդպես բան, ինքը քանի կա, մենք էլ ենք ելնելու, հենցա որ ինքը թող հասկանա, որ չի կարա մեզի այդպես հեշտ կոտրեն, էլի մեզի չկա այդպես կոտրելու ոչ մի բան, իսկ մեր այդ ծնողներին, մամաներին մանավանդ, որ իրանք այդպես այդ ձևով են վերաբերվե, դրա համար ավելի ուրիշ ձև են պատասխան տալու, իրանք սա պետք է հասկանան, որ հերոսի մայրերը իրանց հետ պետք չէր այդպես, թող իրանք մատերի արանքով չնայեն էլ այս գործին։ Հա, ոչ մի բան, 20 հոգի ենք հարցաքննել, ես ենք արի, ինչ կապիկություններ են անում, ինչ սրտից բաներ են անում, ենք կապիկություն անում, 5 հատ տուժած ունենք, կոնկրետ տուժածների 7-ը գործը հարուցեն, ինչ են սրտից բաներ անում, հա մի 5 տարի, հա այդ 20-ին էլ ձեռի հետ մաներ տենանք, որ ոնց ալնում, հա տենց են, հա որոշ է անեն, չկա տենց բան, մենք հասնելու ենք մեր ուզածին, մեկ է, չի լնելու ուրիշ տարբերակ, իրանք թող լավ մտածեն ինչ են անում, այսքանը ինչ ասեմ, մի բան ավելացնեմ, ես Էրիկ Եղիազարյանի հայրն եմ, Էդուարդ Եղիազարյանը, մենք